օտերյութը բակեր չձևակերպ էին, բակեր չներ գրավ էին, ապա այդ միջոցները պետք է փոխանցեին իրենց շահագործական ծախսերի հաշվին։ Եվ ընդհանուր շահագործման վիճակը դրանից մինիմում չէր շահում։ Դրանք տրամադրվում են փոխհարությունների տեսքով, տարեկան 12% տոկոսադրույքով, բայց ինչպես գիտեք, դրանք հետ չեն վերադարձվում։ Հետագա ճակատագրերի հետ կապված և Նահրիտի և Վանաձորի խմբրումի հետ կապված, ինչ ճակատագիրք ունենա դրանցյունը, դրանից ելնելով նոր այդ գումարների այն միջոցներին համարադարնան։ Իսկ ով է փակելու այդ գումարները։ Ասեցի, միջոցներին համարադարնան այդ ընկերությունների ճակատագրի որոշակի լուծումներից հետո, տարբեր վաճառք կամ հետագա վերագործարկում կամ այլ ընկերությունների դրամադրում, այդ դեպքում նոր համարադարան այդ միջոցները։ Այդ ընկերությունները բավական։ Որոնց նորի։ Հիմնականը Երևանի ջերմաներկայացման միջոցով ազատ։